Բարեկամական այս հատվածում էլ կզրուցենք ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հետ կառավարության ծրագրի շուրջ։ Շնորհակալություն պարոն Փաշինյան մեր հրավերն ընդունելու համար։ Սկսեմ հետևյալ հարցից, ինչու եք դեմ Կարեն Կարապետյանի ներկայացրած ծրագրին։ Գիտեք, ըստ էության ոչ մի նոր մոդել չի առաջարկվում եւ այս ընթացքն էլ ցույց է տալիս, որ այս կառավարությունը շարունակում է նախորդ կառավարության ծրագիրը գործունեությունը, դա ըստ էության նույն խորհրդանական մեծամասնության նշանակած կամ վրա հենված կառավարությունն է, որին նշանակել է նույն Սերժ Սարգսյանը, այսինքն եթե քաղաքական մոտեցում ենք ցուցաբերում, շատ պարզ է, որ կողմ քվեարկելով այս կառավարությանը, կողմ ենք քվեարկում Սերժ Սարգսյանի եւ նրա խորհրդանական մեծամասնությանը, մանավանդ որ նոր կառավարությունը երեկվա քննարկումների արդյունքներով էլ կարող ենք ասել, որ ոչ մի նոր, այսինքն չի ասվել մի բան, որ նախկինում չի ասվել։ Այս նախորդների համեմատ կառավարության այս ծրագիրը կարճաժամկետ է, այսինքն ծրագրեր կան, որ պետք է իրականացվեն 3 ամսում, 6 ամսում։ Դե գիտեք, հիմա պարզ է, դա առավել եւս ընդգծում է այն կոնտեքստը, որ ես ընդգծեցի երեկվա իմ ելույթում, սա նախապատրաստություն է խորհրդանական ընտրություններին, Սերժ Սարգսյանի մոտիվացիաները այս փոփոխությունը կատարելիս եւ խորհրդանական մեծամասնության պարզ է, նրանք ուզում են սպասումներ, դրական սպասումներ առաջացնել, իսկ ցանկացած փոփոխություն բերում է իր հետ դրական սպասումներ։ Դրական սպասումներ առաջացնել խորհրդանական ընտրություններին ընդառաջ, մինչև մարդիկ կհասկանան, թե այդ սպասումներից որը իրականացավ, որը չիրականացավ, արդեն ընտրությունները անցած կլինեն, եւ այս ֆոնին նաեւ այս ֆոնի վրա Սերժ Սարգսյանը պատրաստում է իր մեծամասնության վերարտադրությունը, այսինքն նա այդպես է պլանավորում եւ Կարեն Կարապետյանն էլ ստանձնելով վարչապետի պաշտոնը չի կարող չգիտակցել, որ իր գործառույթը հենց դա է, այս հանրապետական մեծամասնության վերարտադրությունը ապահովել եւ դրանից հետո արդեն կերևա իրադարձությունները ոնց կստա, այսինքն առնվազն այս կտրվածքով Սերժ Սարգսյանի եւ Կարեն Կարապետյանի պլանները նույնական են, դրանից հետո արդեն կերևա կախված բազմաթիվ նրբություններից կերևա ինչի մասին են նրանք նույն կերպ մտածում, ինչի մասին տարբեր ձևերով։ Կառավարության այս ծրագրում падգամավորների մի մասը բարձրաձայնեց, որ այնտեղ քիչ է այդ կոռուպցիայի դեմ պայքարի ուղղությունները կամ այս մենաշնորհների դեմ պայքարը, ինչ կարելի է սենց հետևությունները, որ գերիշխող դիրքում գտնվող այդ անձին կարող են հանգիստ Կարեն Կարապետյանը այդ հարցերի պատասխանելիս ինչ նկատում են, որ այս բանը չկա, ինքը ասում էր, որ այդ ինչ որ գրած է հենց դրա մասին, նույն կերպ եւ անդրադարձավ, այո, այնտեղ մենաշնորհների մասին ոչ մի հիշատակում չկա, տնտեսության կենտրոնացման մասին ոչ մի հիշատակում չկա, դե կոռուպցիոն երևույթներն էլ արդեն, գիտեք, ընդհանրապես ես լավ չեմ հասկանում, ինչպես կարող է խորհրդանական մեծամասնության եւ Սերժ Սարգսյանի նշանակած կառավարությունը գալ եւ ասել, որ ես պայքարում եմ կոռուպցիայի դեմ։ Հիմա Հովիկ Աբրահամյանն էլ էր պայքարում կոռուպցիայի դեմ, չէ՞, Գագիկ Խաչատրյանն է, Գագիկ Բեգլարյանն է։ Հիմա գիտեք, այստեղ կարևոր է կոնտեքստը։ Հիմա ենթադրենք մենաշնորհներին նույն դահլիճում ներկա գտնվող մենաշնորհներին, ինչին Կարեն Կարապետյանը ասում է, որ լինելու են հավասար պահանջներ եւ հավասար պայմաններ։ Բայց եթե խորանանք, ասենք նույն Սամվել Ալեքսանյանի կամ Բանանի ներկրման կամ Միքայել Մինասյանի մեդիա կայսրության, բոլոր լինելու են հավասար պայմաններ եւ հավասար պահանջներ, չէ՞։ Հա իրենց արդեն ձեռնտու է այդ հավասար պայմաններն ու հավասար պահանջները, որովհետեւ եթե իրենցից եւ մյուսներից նույն պահանջները դրվեն, նրանք արդեն խոշոր են եւ տիրապետող դիրք ունեն, ինչն է նույն կամ երբ որ ասում են նույն պահանջները եւ նույն պայմանները։ Հիմա օրինակ, եթե որևէ մեկը ուզենա շաքարավազ ներկրվի, նրան նույնպես հնարավորություն է տրվելու մարդ առևանգել եւ ասենք արաղի պահեստներում պահել, դրա համար պետքա նրանց համար արաղի պահեստներ էլ ապահովեն, որ առևանգելիս իմանան որտեղ են։ Նկատի ունեք Սամվել Ալեքսանյանի կազորի աշխատակիցը, որ խոսել էր։ Դե Ծաղկաձորի, բանի, Վանաձորի, չգիտեմ, կամ բոլոր տեղը, կարծում եմ Սամվել Ալեքսանյանը բան շատ հարուստ աշխարհագրություն ունի, այնպես որ ես կոնկրետ նկատի, այսինքն կոնկրետ անձին նկատի ունեմ եւ իր կոնկրետ գործունեությունը հիմա ես։ Պարոն Փաշինյան, վարչապետը նաեւ ասաց, որ նախորդ կառավարությունների նման երեք ինքն էլ հայտարարեց, որ մենաշնորհները վատ բան չէ։
Խնդիրը այստեղ թե օրինական է առաջացել այդ մենաշնորհը թե ֆունդամենտալ հարց է, որովհետև Կարեն Կարապետյանը ինքը իր քաղաքական ցակմամբ սերում է մենաշնորհից, Հայրոս Գազարդի մենաշնորհը, որը ավելի խորացավ։ Եվ իդեպ ցավոք ժամանակ չեղավ դեռ այդ առիթներին կանդրադառնալ։ Ֆունդամենտալ հարցերից մեկը հետևյալն է, որ արդյոք եւ ծրագրում չկա, դա ինձ համար շատ կարեւոր է, որ Իրան-Հայաստան գազամուղը եւ իրանական գազը Հայաստանի տարածքով արտահանելու հնարավորության դիտարկման մասին։ Ես գիտեք այն կառավարությունը, որ իր ծրագրերում չի դիտարկում, որ այ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Իրանից գազը Հայաստանով դուրս գա, Հայաստանով տարանցվի, ես չեմ հավատում, որ այդ կառավարությունը Հայաստանի զարգացման լուրջ պլաններ ունի։ Հայաստանի էներգետիկ կախվածության բալանսավորման հարցը, եթե լուրջ չի դրվում, ես չեմ հավատում, որ այդ կառավարությունը ունի Հայաստանը զարգացնելու պլաններ։ Նկատի ունեմ, եթե վարչապետն է արդեն իսկ հայտարարում, որ մենաշնորհը վատ բան չէ, կախված է թե դա բնական ճանապարհով առաջացել, թե ոչ օրինական։ Նկատի ունեմ, կարելի է հետևություն անել, որ արդյոք մենք հետագայում կարող ենք լսել նույն անձանց, որ դուք թվարկեցիք, հայտարարի, որ նրանք այսպես բնական ճանապարհով են դարձել մենաշնորհներ։ Ես չգիտեմ ինչ կհայտարարվի, գուցե կհայտարարվի, որ նրանք անբնական ճանապարհներով են մենաշնորհ դարձել, բայց որ կհայտարարվի օրինակ Սամվել Ալեքսանյանը։ Չէ, շատ բան կարող է հայտարարվել։ Ես կարող եմ ասել, որ այդ մենաշնորհին որևէ բան Կարեն Կարապետյանի վարչապետության շրջանում չի սպառնում։ Հիմա կարող է հայտարարեն, չգիտեմ ինչ, հազար ու մի բան հայտարարեն, բայց այդ ինչի, որովհետև այդ մենաշնորհը Կարեն Կարապետյանի կառավարության հենարանն է։ Որովհետև մենք պետք է ընդհանրապես Հայաստանում այդ ընկալումը չկա, ինչա կառավարությունը։ Կառավարությունը խորհրդանական մեծամասնության վրա հենված մարմին է։ Հիմա եթե այդ խորհրդանական մեծամասնության այն քաղաքական պուպուշ դեմքերը, որոնց մենք ասենք այդպիսի բան չեն առաջացնում, հակազդեցություն չեն առաջացնում, նրանք ընտրություններում ձայներ ապահովելու հնարավորություն չունեն։ Այդ խորհրդանական մեծամասնության համար ձայներ ապահովում է Սամվել Ալեքսանյանը, Մհեր Սեդրակյանը եւ այս կարգի Գագիկ Բեգլարյանը, Գագիկ Խաչատրյանը։ Հիմա որ ասում են տեսակ ոնց Գագիկ Խաչատրյանին կամ Գագիկ Բեգլարյանին բանից հեռացրին, 2013 թվականին էլ կամ Գագիկ Բեգլարյանին Երևանի քաղաքապետի պաշտոնից հեռացրին, Սուրիկ Խաչատրյանին 2013 թվականին Սյունիքի մարզպետի պաշտոնից հեռացրին։ Ինչ եղավ, հետո վերադարձրին, որովհետև ընտրությունների ժամանակ նրանք նրանց կարիքը ունենալու են։ Հիմա դրա համար X տեսականորեն հիմա որպեսզի այսպես այլ տարբերակներ էլ դիտարկենք, խնդիրը հետևյալն է, կամ Կարեն Կարապետյանը ինքը ծառայում է Սերժ Սարգսյանի վերարտադրության նպատակներին եւ 2018 թվականին իր վարչապետի տեղը զիջում է Սերժ Սարգսյանին, որ արդեն պետության գլուխ է լինում, կամ Կարեն Կարապետյանը հանգիստ հուշիկ քայլերով ներգրվում է այս խորհրդանական մեծամասնությանը, չնայած ես ասեմ, որ ինքը ըստ էության չմոռանանք, որ Կարեն Կարապետյանը Երևանի քաղաքապետի ավականու համամասնական ցուցակի հանրապետականի համար է, հանրապետականի կողմից քաղաքապետ եղել եւ ըստ էության ողջ հանրապետականի կառավարման ողջ ընթացքում ուղեկցել է։ Նկատի ունեմ, այստեղ անձնական հատկանիշների խնդիր չի։ Չնայած ես անձնապես չեմ ճանաչում, չեմ գնահատի, բայց անձնական հատկանիշների խնդիր չի։ Օրինակ հիմա տեսեք, Տիգրան Սարգսյանի կառավարության մեջ էլ կային այսպես ասած ոչ օդիոս բավականին շատ դեպքեր եւ ինչ եղավ դրա արդյունքը տնտեսական մոդել ամենակարևորը եթե գնահատականներից մի կողմ դնենք մեր տնտեսական մոդելը չի փոխվել մեր տնտեսական մոդելը Ռոբերտ Քոչարյանի հիմնադրած հետեւյալն է քաղաքացին պետքա գնա Ռուսաստանում աշխատի այնտեղից գումարներ ուղարկի իր ընտանիքը պետքա գնա Սամվել Ալեքսանյանի Արտակ Սարգսյանի մեկի մյուսի օբյեկտից առևտուր անի այդ գումարները պետքա կենտրոնանան օլիգարխիայի ձեռքում եւ դրա շնորհիվ պետքա տնտեսական աճ ապահովի հիմա ինչի վերջին 2008 թվականից ինչի անկում ապրեց տնտեսական վիճակը որովհետեւ Ռուսաստանում վիճակը վատացավ եւ տրանսֆերների թիվը փոքրացավ հիմա կարող է արդյոք մյուս տարի հակառակը լինել ոչ չի կարող որովհետեւ Ռուսաստանում բոլոր կանխատեսումների համաձայն
մաքսիմում տնտեսական աճը 1% է եւ չի բացառվում նույնիսկ ռեցեսիան, մենք աշխարհակաղակական վիճակն ենք տեսնում, որ Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի հարաբերություն, արևմուտքի հարաբերությունները լարվում են, պատժամիջոցներ, հակապատժամիջոցներ, այս նշանակում է, որ Հայաստանին առաջիկայում ոչ մի լավ բան չի սպասվում, առավել եւս այն պայմաններում եւ եկել է նոր կառավարություն եւ հույսը նույն տնտեսական մոդելն ըստ էության առաջարկում։ Այսինքն որքան ավել գումար մտնի Հայաստան, միևնույնն է ձեզ դա կկենտրոնանա հաշված մարդաձեռքերում։ Չէ, ճիշտ չէ։ Վերջնական հաշվով, տեսեք, երկնիշ տնտեսական աճի տարիներին ինչ էր տեղի ունենում։ Տեղի էր ունենում հետեւյալը. 4 միլիարդ տարեկան միայն մասնավոր տրանսֆերների ձևով մտնում էր Հայաստան։ Մեծ մասը այդում Ռուսաստանից։ Այո, մեծ մասը Ռուսաստան։ Հիմա այդ գումարները այդ չափով չեն մտնում, պլյուս քրքրքորյանն է գումարներ էր տալիս։ Այո, ինձ հիմնադրամ։ Հիմա էլի կենտրոնանում ենք երկու գործոնների վրա։ Մի մասը հիմա կենտրոնացել է, որ այ քրքրքորյանը կտակա թողել, գնանք ոնց անենք այդ կտակից բերենք արագ մսխենք, ու մյուս մասը որ ոնց անենք, որ խոպանից շատ փող ուղարկեն, բայց հիմա այս տարիներին ի՞նչ է տեղի ունեցել։ Այդ մեր խոպանի սիրելի հայրենակիցները հասկանալով, որ իրանք արդեն այդքան չեն աշխատում շատ դեպքերում, որ իրանք այնտեղ ապրեն, ընտանիքներին այստեղ պահեն, շատերը իրանք ընտանիքներին ուղղակի վերցրել գնացել են Ռուսաստան։ Հիմա նույնիսկ եթե վիճակը լավանա, շատերը էլ այստեղ գումար չեն ուղարկելու։ Այնպես որ տնտեսական նոր ինչ առաջարկում Կարեն Կարապետյանը, որ ասենք տենց հեղափոխ, ասենք ջերմոցներին առաջարկում է այսպես գազի գնի նվազեցում։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ ջերմոցների մեծ մասը, այն խոշորները, ուրեմն իրենք գազի գնի հետ կապված խնդրեմ չունեն։ Ջերմոցային տնտեսությունն էլ, հա, կենտրոնացված է մի շարք այսպես։ Այո, իհարկե, գնացեք օրինակ տարածքներում նայեք, թե ովքեր են կառուցում այդ ջերմոցները, նույն մարդկանց անունն է շրջանառվում։ Պարոն Փաշինյան, տեսեք, կառավարությունը երբ փոփոխվեց, նոր վարչապետը հայտարարեց, որ տնտեսությունը չափազանց ծանր վիճակի մեջ է հայտնվել։ Երեք ձեր հարցոպատասխանի ընթացքում դուք հիշատակեցիք Սերժ Սարգսյանի նախընտրական ծրագիրը։ Եթե տնտեսությունը չափազանց այսպես ծանր վիճակի մեջ է հայտնվել, այդտեղ նախագահը մեղավոր չէ, որտեղ փոխվում է կառավարություն եւ այսպես սլակ ուղում է կառավարությունը, լավ չի աշխատել։ Հարցը ինչ որ ես Կարեն Կարապետյանին էի տալիս, դուք այդ հարցը ինձ եք տալիս։ Այդ հարցը լուրջ պատասխան ունի։ Այսինքն հենց այդ արհեստական արվեց փոխվեց կառավարությունը, ես ինչ եմ ասում, Հայաստանում վարչապետի պաշտոնը կառավարությունը դա խավության նոխազի պաշտոն է, որ բոլոր անհաջողությունները նեգատիվը լցնեն իր վրա ուղարկեն։ Հիմա Հայաստանում երկու վարչապետ կա, որ այդ ճակատագրից խուսափել է։ Մեկը Ռոբերտ Քոչարյանն է, որ իշխանափոխություն է իրականացրել, մյուսը Անդրանիկ Մարգարյանն է, որը ցավոք սրտի մահացել է։ Հիմա պարզ է, որ այս ճակատագիրը, այս երկու ճակատագրերից մեկը սպասվում է նաև Կարեն Կարապետյանին։ Կամ ինքը իշխանափոխություն է անում, կամ X պահի իրան ուղակի ուղարկում են, որովհետև ելն եմ ասում առաջիկայում տնտեսության մեջ ոչ մի լավ բան չի սպասվում, մանավանդ որ Կարեն Կարապետյանը ոչ մի նոր մոդել չի առաջարկում։ Հիմա տեսեք, եկավ կառավարությունը, հարկային օրենսգիրքը, ըստ էության նույն հարկային քաղաքականությունը, այսինքն երկրորդ ընթերցման համար նախկին կառավարություններ պատրաստել, եկավ բերեց, անցկացրեց։ Մնացած տեսեք, եկավ մի հսկայական թվով օրենսդրական նախաձեռնություններ արտահերթերով երկրորդ ընթերցման բերեցին, էլի անցկացրեցին։ Այսինքն ի՞նչն է փոխվել բանի մեջ։ Քաղաքականության մեջ ի՞նչն է փոխվել։ Տեսեք, դուք եթե ասեք, իսկ ի՞նչը պետք է փոխվի օրինակ։ Օրինակ ասում եմ, Իրանի գազի հետ կապված Իրանի նկատմամբ պատժամիջոցների վերացումից հետո մենք շատ բան չի փոխվել։ Մեր քաղաքականության մեջ ոչ մի բան չի փոխվել։ Իրանի հետ մեր հարաբերությունները ըստ էության տնտեսական այնպեսին են, ինչպես պատժամիջոցների գոյության ընթացքում։ Հակառակը մեր կողքը Իրան, Ռուսաստան, Ադրբեջան ստրատեգիական բաներ են, ծրագրեր են մշակում։ Մենք այդ ստրատեգիական ծրագրերի մեջ չկան։ Հաջորդը օրինակ տեսեք։ Նույն ասում են գործարարությանը այդքան ուզում են աջակցել, այդ բանի շրջանառության հարկի շեմը Կարեն Կարապետյանն եկավ բարձրացրեց։ Այդ թողեիք հին առնվազն, չնայած մենք կարծում ենք, որ միջև 58 միլիոն շրջանառությունը ընդհանրապես հարկ պիտի չվճարի։ Գործողը 110 է։ Հա?
Գործողը այս պահին 110 է։ Էդ եմ ասում, 58-ից բարձացրին 48-ից բարձացրին 110, չէ՞։ Այսինքն շարունակեց նախկին կառավարությանը։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, որ մի քանի տարի առաջ այդ բանը տեղի ունեցավ։ Հայաստանում մի հատ այսպիսի ֆենոմեն էր եղել, աշխարհի առնվազն հայությունը տուրիզմի զարգացման մասին են խոսում, բայց կա նաև առողջապահական տուրիզմ։ Ինչ արին։ Բռնեցին ատամնաբուժական ծառայությունների վրա, հարկերը ավելացրին եւ հազարավոր մարդիկ Ամերիկայի Միացյալ Նահանգներից տարբեր տեղերից գալիս էին Հայաստան։ Այո, նստատեղը 50,000 դրամ կարծես։ Այո, ավելացրին, գալիս էին, որովհետեւ Հայաստանում շատ թե քիչ էժան էր եւ որակին համեմատությունը նորմալ է։ Գալիս էին ատամնաբուժական ծառայություններից օգտվում էին եւ նաեւ դա իր հետ մարդիկ էր բերում։ Այո, եթե այդ նպատակով չէին գալիս, պարզապես կանալա, որ այստեղ ավելի մատչելի է, օգտվում էին։ Օգտվում են, չէ, մարդ եկավ, ստեղ մի շաբաթ պիտի մնա, չէ, չի գարա, կա մի օրում ատամը բուժի հեռանա։ Մնում էր հյուրանոցը եւ այլն։ Ինչ արեց կառավարությունը։ Ատամնաբուժական ծառայությունների նկատմամբ հարկային կոշտ բարձրացրեց, գները բարձրացան, այդ բանն էլ կտրվեց Հայաստանից։ Այսինքն հիմա այս բաները հետ տանում են, թե հետ չեն տանում, կամ նոր քաղաքականության նույն արագաչափերի հետ կապված խնդիրը։ Տարեկան 10 միլիարդ դրամ շրջանառությունից դուրս է գալիս, այսինքն մարդիկ երբեմն բան չեն։ Այս խնդրին եմ ուզում անդրադառնամ։ Երեք վարչապետ Կարեն Կարապետյանը նշեց, որ իրենք պոպուլիզմով չեն զբաղվել, իրատեսական ծրագրեր են գրել եւ հետո խոսեց այդ տեսախցիկների մասին, որ դրանք չպետք է տեղադրվեն այսպես անհարմար վայրերում եւ այսպես անհարմարություններ պատճառեն վարորդներին։ Մամուլում շրջանառվող այսպես օծից կախլուրերի համաձայն, հա, այդ տեսախցիկները պատկանում են, դուք եք նշել ձեր ելույթներում, նախագահ Սերժ Սարգսյանի եղբորը։ Այս հարցում, այսինքն կարող է որևիցե փոփոխություն անել վարչապետը։ Երեկվա տեքստերից այդպիսի բան չեղավ, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Դեք 10 միլիարդ դրամ տարեկան գնում է այդ տուգանքների ճանապարհատրանսպորտային կանոնների։ Նույն Սամվել Ֆարմանը նշեց, որ տեղադրումից հետո ճանապարհատրանսպորտային այդ պատահարները չեն նվազել, այսինքն ըստ էության։ Ես դա մի քանի անգամ այդ մասին խոսել եմ ազգային ժողովում, բոլոր տվյալները, թվերը ներկայացնում։ Ամեն տարի ամփոփում են։ Ուրիշ բան եմ ասում։ Այդ 10 միլիարդը, որ մարդիկ, մենք բոլորս պիտի գնայինք մեր բակի խանութ, պիտի գնայինք տարբեր ծառայություն, այսինքն ռեալ տնտեսության մեջ դնեինք, այդ տուգանքները հիմա գնում են կենտրոնանում են ոստիկանության արտաբյուջետային ֆոնդի վրա, մի մասը security դրամ ընկերությունն է, բայց չգիտենք այդ security դրամը ինչ անում, տանում է շվեյցարական բանկերում, էական չի։ Այսինքն մենք տնտեսությունից անընդհատ գումարներ ենք փոխում, վերջում գալիս ենք ասում էսա լավ կլինի, ինչի հաշվին պետք է լավը լինի։ Այսինքն հիմա եթե տրանսֆերները չեն գալիս, կառավարությունը նույն տեմպով հիմա կտեսնենք, էլի կսկսեն վարկեր վերցնել։ Կարեն Կարապետյանը էլի երեք ասեց, ես սպարտքից չեմ վախենում, 50%-ա կարող 80% լինի, այլ բանա թե ինչքան արդյունավետ է դա ծախսվում։ Պարոն Փաշյան, գիտեմ, որ պետք է ներկա լինեք քվեարկությանը, մեկ-երկու հարցեր պարզապես։ Այդ տեսախցիկների մասով կրկին ուզում եմ անդրադառնալ։ Այդ հայտարարությունը, որ նա արեց, այսպես վարորդների շրջանում Facebook-ում են այսպես մեծ ուրախություններ առաջացել, որ այո, վարչապետը հնարավոր է այսպես հեղափոխություն անի այդ ոլորտում։ Դուք հավատում եք, որ կարող է, չգիտեմ, այդ տեսախցիկները վերանական որևէ այսպես նվազում լինի տուգանքների, մանավանդ որ նշում եք, որ այդ գումարները ըստ Ես այդ թեմայով մի քանի անգամ օրենսդրական նախաձեռնություններ եմ ներկայացրել, համենայն դեպս դրանք ըստ էության մերժվել են եւ ճիշտն ասած նոր կառավարությունից չեմ կարող սպասել այդտեղ դրամատիկ փոփոխություններ, որովհետեւ այդ մեխանիզմը աշխատում է եւ որևէ հստակ, ասենք ենթադրենք ինչ է ասում Կարեն Կարապետյանը, լավ, այս ծառի տակ չեն դնի, այն ծառի տակ կդնեն։ Հիմա դրանից իրականությունը փոխվում է։ Ես կոնկրետ համենայն դեպս երեկվա տեքստերից այդպեսի մեսիջ չտեսա, որ այդտեղ ինչ որ բան լուրջ էական փոփոխություն է տեղի ունենալու։ Մենք ինչի Կարեն Կարապետյանը Սերժ Սարգսյանը մի տարի առաջ, թե տարի ու կես առաջ հանձնարարեք, թե բայց այդ ժամանակ այդ հոց գծերը նախազգուշացման պես փոքրիկ փոփոխություն տեղ ունեցավ։ Հա դե մի հատ է փոքրիկ փոփոխություն կարա տեղ ունենա։ Պարոն Փաշյան, երկու հարցեր ընտրական օրենսգրքից, երեք դուք դեմ քվեարկեցիք փոփոխություններին, ինչու։ Որովհետև այդ քրեական օրենսգրքի նորամուծությունը, որը մենք փաստորեն նախկինում սուտ մատնության համար մի հոդված ունեինք, հիմա սուտ մատնության համար երկու հոդված ունեինք, որը մեկը մասնավորապես հոդված ունենք, մեկը վերաբերվում է, որ
այ եթե դու կեղծ տեղեկություն տաս ուրիշի փոխարեն քվեարկելու վերաբերյալ, դրա համար կենթարկվես քրեական պատասխանատվության։ Ընդհանրապես ես նաև սեփական փորձից գիտեմ, որ ընտրակաշառքների հետ կապված մարդիկ գալիս պատմում են բոլոր մանրամասներում, երբ որ ասում ես լսի, արի գրի ստորագրի կամ տեսախցիկի առ։ Դուք է համոզված եմ ձեր պրակտիկայում տասնյակ անգամ այդ թեմայից շփված կլինենք։ Եվ մարդիկ խուսափում են։ Եվ ըստ էության ինչ արին իրենք ասցին, որ իրենք հրապարակում են ստորագրված ցուցակները, բայց մի բուֆեր դրեցին, որ լրիվ չեզոքացնի այդ Բայց կառավարությունը դա պատճառաբանում է այսպես, եթե ձեր ասած առաջին մասով հայտարարություն եք տալիս, այդ դեպքում դուք պետք է ապացուցեք ինչու եք այդպեսի հայտարարություն ներկայացրել։ Իսկ այս դեպքում կառավարությունը նշում է, քանի որ դիմումատուն կներկայացնի նման հայտարարություն, իր ասածը հավաստիության կանխավարկածի հիման վրա միանգամից կհամարվի ճիշտ եւ 48 ժամվա ընթացքում եւ 48 ժամվա ընթացքում եթե հանկարծ պարզվի, որ սխալ է, այդ մարդուն կբռնեն կդատեն։ Նկատի ունեմ դիմումատուն, այսինքն ինքը ապացուցելու որևէ բան չունի, իր հայտարարությունն արդեն իսկ Առավել եւս հիմի դիմումատում պետք է դիմում գրի եւ սուրճի բաժակի մեջ նա իրան դրա համար կդատեն թե չեն դատեն։ Նկատի ունեմ դեմ եք քվեարկի, բայց ընտրություններից հետո հնարավոր նաեւ ձեր կուսակցությունը չէ, որ այս մեխանիզմից օգտվի։ Հա, իհարկե։ Դա մեր կուսակցությունը այդպիսի մտավախություններ չի ունենա։ Խոսքը նրա մասին է, եթե մենք ուզում ենք ռեալ պատկեր ունենանք, մենք պետք է մեխանիզմ ստեղծենք, որ մարդկանց հնարավորինս շահագրգռենք, որ իրենք ասեն իրենց տեսած վկայությունները։ Այսօր մենք Հայաստանում դեմ եք քվեարկել, բայց օգտվելու եք այդ գործիքակազմից։ Ուրեմն որևէ ինչ գործիքակազմից ես դեմ եմ քվեարկել քրեական օրենսգրքում, բայց դա ընդհանուր փաթեթ է, պարոն Փաշինյան, այսինքն այնպես չի, որ առանձին է քվեարկվել այդ Եթե փաթեթի մեջ կա բան անընդունելի մաս, հնարավոր չէ ամբողջ փաթեթին կողմ քվեարկել, որովհետև դրանով դա պատասխանատվություն է ստանձնում։ Այսինքն ենթադրենք մենք ունենք 10 լիտր գինի, որի մեջ 300 գրամ բենզին է լցված, չէ՞։ Հիմա մենք կողմ ենք այդ գինուն, թե կողմ չենք։ Դա արդեն ուրիշ բան է, որ դա կարող է մեկը խմի պինց ստամոքս ունենա Մարսի, մյուսը կարող է խմի պինց ստամոքս չունենա եւ դա շատ ծանր հետևանք ունենա իր համար։ Մենք դիրքորոշում ենք արտահայտել, որ իրականում այդ փոփոխությունը չեզոքացված է մյուս փոփոխությամբ։ Վերջին հարցս, պարոն Փաշինյան, մնալու է արդյոք խորհրդանական ընտրություններին 6000 դիտորդներից ձեր այդ ինստիտուտը, որը նախատեսում եք։ Ինչ իմաստով մնալու։ Տեսեք, վերջին ստիմ ընտրություններից հետո փաստորեն իսկապես այնպիսի իրավիճակ է, որ կոնկրետ տեղամասերում բողոքներ գրեթե չկան, բայց ընդդիմությունը միևնույն է պարտվում է, այսինքն հիմա էլ խոսքում է, որ այդ ընտրակաշառքները կամ այլ մեխանիզմները գործում են տեղամասից դուրս։ Նկատի ունեմ, դուք մինչև հիմա նպատակահարմար համարում եք, որ իսկապես խորհրդանական։ Այդ մեխանիզմը շատ կարևոր է, որպեսզի մենք ի վերջո ունենանք օբյեկտիվ պատկեր, թե ինչ է տեղի ունենում ընտրություններում։ Մենք այս իրականության հետ պետք է առերեսվենք, թե չպետք է առերեսվենք։ Պետք է հասկանանք ինչ է տեղի ունենում, թե չպետք է հասկանանք։ Թե անընդհատ պետք է մեր կանխավարկածներով Իսկ եթե դա ընդդիմությանը օգուտ չի բերում, այսինքն ինչ իմաստով։ Մենք որևէ բան մենք չենք անում որևէ բան ինքներս մեզ օգուտ տալու համար, մենք շատ բան անում ենք մեր իրականությունը հասկանալու համար։ Հիմա նույն Գյումրիում, Վանաձորում ասենք ես էլի պնդում եմ, որ քվեարկությունը 90%-ով ձևավորվել է մարդկանց դրած նշումների հիման վրա։ Հիմա այդ մարդը գնացել է նշումը արել, չէ՞։ Էլի եմ ասում, այդ խնդրեմը կամ այս կոնֆլիկտը պիտի լուծենք։ Այդ նույն մարդը, որ գնացել է հանրապետականի կամ ՕԵԿ-ի օգտին քվեարկել է, հետո փողոցում մեզ բռնում է, ինձ բռնում է, ասում է դե մի բան արեք, այս երկրում մի բան փոխվի։ Մեր քաղաքական նոր ասելիքը հետևյալն է, որ քաղաքականությունը որևէ մեկը մենք չենք կարող բոլորի փոխարեն անել փոփոխություն։ Պիտի այդ բոլորը լիազորեն մեզ անել փոփոխություն, որպեսզի մենք դրա բարոյական, քաղաքական եւ իրավական իրավունքը ունենանք։ Էլի եմ ասում, ես չեմ կարող ինչքան էլ լավ պատկերացում ունենամ, թե ձեր բնակարանի պատը ինչ գույնի պետքա լինի, ես իրավունք չունեմ առանց ձեր թույլտվության ներկել ձեր բնակարանի պատը, փոխել ձեր տան կահույքը եւ ընդհանրապես որոշել, թե ձեր տան ճարտարապետությունը ինչպիսին պետքա լինի։ Այսինքն դուք պետք է առնվազն ինձ այդ աշխատանքային հնարավորությունը տաք, իրավունքը տաք, որպեսզի ես դա հնարավորություն նույնն էլ քաղաքականությունն է։ Հիմա մենք բախվում ենք այդ փաստի հետ,
որ մարդիկ թալանից բողոքում են, բայց շատ դեպքերում իրեն գնում եւ թալանչիների օգտին քվեարկում են, բայց այստեղ կա նաեւ ուրիշ խնդիր, եւ սա իվ միջայլոց տեղավորվում է մեր տեսության մեջ։ Սա չի նշանակում, որ ամեն ինչ սրա համար մեղավոր են քաղաքացիները։ Կա նաեւ ուրիշ խնդրեմ, այս նշանակում է, որ մենք չունենք այն ինստիտուցիա, մենք ինչ էինք ասում։ Մենք ասում ենք, որ քանի դեռ ինստիտուցիոնալ ընդդիմություն չի ձևավորվել, որն է դա, որը ունի հստակ թիմ, որը մարդկանց կարող ենք ցույց տալ, որ մենք կարող ենք Հայաստանը կառավարել, առնվազն սրանցից շատ ավելի լավը։ Երկրորդը ծրագիր, այ մենք կառավարության ծրագրի մասին ենք խոսում, չէ՞։ Ինչով ենք տարբերվում մեր պատկերացումներում այս եղած իշխանությունից եւ ինչով ենք մեր ծրագրով մենք համոզում մարդկանց։ Եվ երրորդ կոմպոնենտ, երբ որ առաջին երկու կոմպոնենտը լինի, եւ դա լինի համոզիչ, մենք կունենանք 50+1% ձայն։ Եվ երրորդ կոմպոնենտով արդեն տեղամասերում կպահենք այդ ձայնը եւ չորրորդ կոմպոնենտով տեղի կունենա իշխանափոխություն։ Քանի դեռ այս ամեն ինչը չի եղել, մենք խնդրեմ, բայց վերարտադրությունը իշխանության տեղի է ունենալու, բայց այստեղ կա նաեւ մի նրբություն։ Մենք պետք է որոշակի նաեւ աջակցություն ունենանք հանրությունից, որպեսզի մենք կարողանանք այս կոմպոնենտները իմի բերել, այդ աջակցությունը իհարկե կախված է նաև մեր գործունեությունից, մեր կեցվածքից, մեր անելիքից եւ ասելիքից, եւ ես կարծում եմ, որ սխալ է մտածել, որ դա մի գործողությամբ պետք է արվի։ Մենք պետք է շարունակենք հետեւողականորեն փորձել ավելի լավ հասկանալ հանրության, այս process այդ վստահված անձինք հիմա մեզ օգնում են ավելի լավ հասկանալ հանրությանը եւ փորձել այնպես անել, որ հանրությունը նույնպես ավելի լավ հասկանա մեզ։ Շնորհակալություն պարոն Փաշինյան հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստատողներ, ես հիշեցնում եմ, մենք զրուցում էինք ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հետ։